Focus on Children Now բարեգործական կազմակերպության Հայաստանյան մասնաճյուղի աշխատակիցներն ու գործընկերները փաթեթավորում են Վարդենիս խոշորացված համայնքի շուրջ 150 ընտանիքի համար նախատեսված պարենը։ Սննդի փաթեթները բաժանելու են 6-ից 8 եւ ավելի շունչ ունեցող ընտանիքներին։ Նույն ձևով բազմա զավակ ընտանիքներ, որ երևի նրանց երկու բաժին կտանք, իրանց կապ ունի, քանի հատ երեխա ունեն, քանի հատ զավակ ունեն, բայց 6-ից 8 հոգու համար ենք նախատեսել։ Ուզում եմ շնորհակալություն խնդրեմ մեր հովանավորներից, ովքեր Ամերիկայում մեզի օգնել են եւ իրանց օգնությունների պատճառներով այսօր մենք կարողացել ենք բավականին ուտելիքներ գնենք եւ այսպիսով կարողանանք մեր հայրենակիցները, ովքեր որ սահմանի գյուղերում են բնակվում, նրանց կարողանանք օգնենք այս դժվար օրերին։ Գավառում փաթեթավորված սնունդը տեղափոխվեց Վարդենիս, որտեղից իրականացվեց բաժանումը ընտանիքներին։ Այս գործում Focus on Children Now կազմակերպությանն աջակցեցին համայնքապետարանն ու բնակավայրերի ակտիվ կամավորները։ Ունենք տարահանվածներ, ունենք գյուղում հենց բնակվեց պահին, որ մարդիկ իրենց բնակավայրը չեն լքել, այդ մարդկանց պետք են աջակցություն, հիգենիայի պարագաներ, սնունդ, ինչպես նաև տաք հագուստ։ Հիմա մարդիկ հայտվել են այս ծանր իրավիճակում, շատ կարևոր է, դրա համար ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել։ Մի բան փաստեմ, որ այդ բնակավայրերում, բացի պատերազմական իրավիճակներից, մարդիկ կան, որ սոցիալապես անապով են, իրենց միշտ ուշադրության կենտրոնում պահելով, օգնելով, մենք իր մարդկանց ավելի ենք մի խթան հանդիսանում, որ մարդկանց ոգևորենք, որոնք իրանք մնան այդ բնակավայրի, բնակավայրը չդատարկվեն, ապրեն, որպեսզի գիտեք, բնակավայրից գյուղից է ամեն ինչը սկսվում, թե քաղաքի զարգացումը, թե երկրի զարգացումը։ Նորություն չէ մասի, որ Վարդենիսի տարածաշրջանի հատկապես համայնքներում բնակվում են սոցիալապես անապահով բնակիչները մեծ մասը, հատկապես 1988-ից բռնագաղթածներն են, եւ այս վերջին օրերին շատ ավելի իրենք ունեն աջակցության կարիք, շատ ավելի ունեն ուշադրության կարիք։ Focus on Children Now բարեգործական կազմակերպությունը շնորհակալ ենք, որ կրկին անգամ սննդի ծրագրով կանգնեցին մեր կողքին, նաև ծրագրին է միացել HDIM կազմակերպության ղեկավար պարոն թիմը։ Սա բարեգործական կազմակերպության առաջին աջակցությունը չէր Վարդենիսին։ Focus on Children Now-ն պարբերաբար սոցիալական տարաբնույթ նախաձեռնություններ է իրականացնում, այդպիսով փորձելով թեթևացնել սահմանամերձ բնակավայրերի բնակիչների կարիքները։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։